Pare pare gamner, aise ein oder so der Nestetz, bidizen zanke vurache lang aisor van mej. Aisor gegartam hovanu kirken, daserort kolloch, Jesusi hoskere, innerort hamar vorgese. Yes, yem ture, yete megi ins meners matne, bidi pergavi, ubidi matne uye leyev arot kitne. Daserort hamar gese, kore chikar, mi ante kornalu, espannelu, gorsenzenelu hamar. Yes, yega, vor gyank unenan yev al aveli unenan. Yes, yem parihovive. Parihovive ir gyank vochkanerun hamar gertene. Yev yereg, yev vor ais badrastuchune genegi, karozi badrastuchune vor gergem, anklerene eri, hayrene yev vor eri, yev geportei gergel lipanan, yev an chap tajvaruchun devar, tehera chaynes, temechi, پنر و کروت سف چست کنه غرگل اسیگه چست کنه رو ریش گربر پرسیتی یه اید هفتگی کاروزن میکنی ورگم ورچ ارتن خواهگو چونست گرجست بیدی گرسن چنه یه میگن تلفونی سورن از کسی آقوتل اسی در تون تجوارو چون مچیگا کزی همار تون اسی جوو پاچی ریف جوورت میچین کالتین گارمیر جوون میچه هرشک نره ری ریرن سمار تون گارو غی سرشک نره نلو یه یه پرایس فیس گاو تایی امین پانی همار گسی آغوت گرگ یه گاو تایی میگن تلفونی سفران جامن اگه کرویتاف دست دست یه سیردس انچاب اورا خوچنو بلیتویتاف وردیو جیشت اید وارگیانین کنات تکست یه یه پر دسا دست دست هیشه چی ور گسه ور کارگو که کارنالو اسپانلو یه گرسنسنلو همار یه فور انگروی مت خوسه یه آقوتیتی هده ور در یه خواهوچون دایرن متکین سردین کانی ور یه فور خواهوچون چونین یه فور اوراکوچون چونین مر مرمی نره نوینیس کس کسین هیوان تو چون پانر اوننال یه گسه ور دروچ خوست که مر مرمی نره زوراتسنلو همار مر وسکو نره گزوراتسنه یه ایس بیس یه فور دست دست گرتاتی کیدهی ور سادن شد گربوف گپورتسه ور առաջին բանը, որ կողնա, մեր խաղաղությունն է, ուրախությունն է, մեր հավատն է, քանի որ գիտե, որ մեր փրկությունը չի գնա կողնալ, երբ որ դերոջով եկած ես և դերոջ մեր փրկություն ստացեր ես, հավիտենական գյանք ունիս, այս անգամ գուկա, որպեսի քու միտքիդ մեջը, քու խաղաղությունը, ծրդիդ մեջը ազդի կողնա, և հիշեցի, որ մեկ մեուգես տարի առաջ, երբ որ ես հրավիրվեցա, որ սաթ Աֆրիկա երթամ, Եվ հոն շատ սիրելի պարեգամներ ունինք, նոելի և իրամուսինը, եվ հոն դեղը, երբ որ իրենց հերացայնեցի, ասի որ լավ ժամանակ է, որ բիդի կամ, ասին այո, քանի որ 31 տարի առաջ իմ հայրս հոն դեղը յուղ թապեր էր, կեդինի մը վրա, և հոն իրենք եգեղեցի սկսան, եգեղեցի շինեցին, հիմա ունին դպրոցը, կրեթե քանի 100 աշակերտներ, և ասին որ մեր աղջիկը և ամուսինը պիտի ասին յուղով օձենք, որպեսի մեր պատվելին ըլլան այս եկեղեցին։ Ուրեմն ասին թուն եկուր այդ ժողովին հոսքը լաս և անշուշտ ուրիշ ժողովներ, դիգիններու ժողովներ, Պորչուգիզ եկեղեցիի ժողով և այս չափ excited պիտի երթայի ես և շատ ուրախացա, այո, բայց երկու օր առաջ իմ ճամփորդությունս անչափ հիվանդ եղա, որ սկսա հազալ և ամեն տեսակ բաղարության նշաններ և ամուսինս ասավ ինձ, թեր պիտի երթաս, ասի որ այո, աստուծո գամքով, աստուծո շնորհքով պիտի երթամ, շատ թեղեր արի և օտանավ ելա, և կրեթե 40 ժամ, 10 ժամ մինչև Եվրոպա, վերջը անգևերջը հոն պետք է գնայի Գերմանիա և վերջը հաջորդ ժամը նորեն 10 ժամ և երբ որ հասա ուղագի կացինք ժողովին և հոն ներգա եղա անչապ ուրախացա և վերջնա քանի բադեհություններ եղա, որ հոս հոն խոսիմ դերոջը մասին կարոզեմ և ամեն անգամ, որ պեմ բիտել եմ, ասկիսմ է թեգը խմեի գոր, թեղ գարնեի գոր և վերջը պեմ գելեի գոր և դերը գոգներ գոր, որ նույնիս չի հազամ կարոզած ադենս, բայց երբ որ ետ ինձի օտագայան դարին և անչապ ուրախ ետ օտանավ ելա, առաջին օտանավը թեբի Ջոհանեսբուրգեն Գերմանիա, ասավ կապտենը մեր օտանավը 10 ժամ և 10 վարգյան բիտև է, անչապ ուրախացա, 10, 10, հիշեցուց ինձի դերը, որ այո սադանան եգավ կողնալու, կու այդ ուրախությունը, խաղաղությունը, բայց ես կեզի պերի Ջոհանեսբուրգ, վերջը հաջորդ օտանավը Գերմանիային վերջ, Գերմանիային մինչև Հյուստոն, կապտենը նորեն եգավ, ասավ, որ մեր օտանավը 10 ժամ և 10 վարգյան բիտև է, մենք հիշեցնենք մենք մեզի, որ դերը պարի հովիվն է, մեզի հոգ գդանի և գսե որ, կիցիր որ,
Sadanang guka kornalu, godrelu, espannelu, yev gorsentsnelu, pats yes yegerem vor unenas gyank yev av aveli gyank unenas. Havidina dan gyank tvere mezi dere. Urakhanank aisor yev hishetsnenk menk mezi vor sadanan chi gna kornal mer khaghutyun yev vor dere mezi khaghutyun guda ir urakhutyun guda. Dere ortnekes aisor.